Այսքանը, շնորհակալություն։ Պատգամավոր Լևոն Քոչարյան, Հայաստան խմբակցություն։ Տեսեք, առաջարկը, որ անում եք բարեկիրթ լինելու, ասելով, որ ժողովուրդը մեզ այստեղ է ուղարկել ոչ թե իրար հետ կռիվ անելու համար, այլ աշխատելու համար, կարող է հետաքրքիր թվալ, հատկապես եթե ինչ որ մեկը սա լսեր, ով ոչնչից տեղյակ չէ, այսպես լսում, ասում աղա ինչ մարդ է, ինչ լավ առաջարկ է անում։ Հիմա եթե խոսում ենք բարեկրթությունից, իմիջիալոց նաև ժողովրդի այստեղ մեզ ուղարկելու հետ կապված, թեկուզ այն վիճակով, որով ընտրությունները անցել են, մեր գնահատման բազմաթիվ խախտումներով եւ կեղծիքներով, այնուամենայնիվ նույնիսկ այդ ամենից հետո պատկերը այնպեսին էր, որ այստեղ պետք է լիներ 4-րդ խմբակցությունը, Բարգավաճ Հայաստան խմբակցությունը, որը ստացել էր այդ ձայները, որից ուղղակի գողացան։ Այդ մանդատները ուղղակի գողացվեցին, որովհետեւ դուք ունենաք 3/5։ Հիմա ինչքանով է սա բարեկիրթ։ Այնուհետև Բարգավաճ Հայաստան կուսակցության նկատմամբ տեղի ունեցողը։ Ինչքանով է սա բարեկիրթ։ Գիտեք, այստեղ շատ իմ գործընկերներ Մեսրոպ Մանուկյանն ու Արտուր Սարգսյանն նույնիսկ այստեղ չկալանքի մեջ է։ Ես նայում եմ ուժեղ Հայաստանից Նարեկ Կարապետյան, Դավիթ Ղազինյան, Մամիկոն Ասլանյանով տարիներ շարունակ եղել է ապօրինի քրեական հետապնդման ու կալանքի մեջ։ Մյուսներին եթե մոռանում եմ, ներողություն եմ խնդրում, ու մնացած այլ մարդիկ, որոնք այս ամբողջ ընթացքում ենթարկվել են ձեր կառավարության կողմից այս ամբողջ խոշտանգումներին ու քաղաքական հետապնդումներին։ Հիմա մենք չենք կարող այս ամեն ինչից դուրս գալ այստեղ եւ մտածել, որ մենք այսպես ինչ-որ վակուումի մեջ ենք, սա ինչ-որ անկլավ չի այս ամեն ինչից դուրս։ Եվ սա չի կարող չանդրադառնալ։ Հիմա եթե ավելի կոնկրետ այս ամեն ինչին դուք ինչքանով եք համարում բարեկիրթ, ժողովրդավար, հատկապես եթե չեմ սխալվում ձեր կենսագրությունը ընթերցելուց, նաև եվրոպական գիտությունների, այսպեսի ինչ-որ բան կար, ինչքանով ասա ժողովրդավար, ինչքանով ասա բարեկիրթ եւ այս ամենի ֆոնին ձեր առաջարկը ինչքանով է անկեղծ ու իրատեսական։ Շնորհակալություն, պարոն Քոչարյան, ձեր մատնանշածը բարեկրթության հետ կապ չունի։ Նկատի եմ դուք մատնանշեցիք կենտրոնական ընտրական հանձնաժողովի մի որոշում եւ իրավական գործընթացներ, որոնք դուք մեկնաբանում եք այնպես, ինչպես դուք եք մեկնաբանում, ես համաձայն չեմ ձեր մեկնաբանության հետ։ Բայց դա բարեկրթության հետ կապ չունի։ Ես չեմ առաջարկում համաձայն լինել ամեն ինչի մասին։ Ես ընդհանրապես առաջարկում եմ լինել բարեկիրթ։ Ես ձեր գնահատականների հետ համաձայն չեմ։ Ես կարծում եմ, որ Հայաստանում գործում է օրենքը եւ մեր իրավապահ մարմինները, դատական մարմինները աշխատում են համապատասխանաբար։ Իդեպ հետաքրքիր է, որ դուք քանի որ ձեր հարցի մեջ եւ բարեկրթության մասին խոսեցիք եւ քաղաքական ճնշումների, եթե ես ճիշտ եմ հասկանում։ Տեսեք, ըստ իս օրինակ քաղաքական ճնշումներ հիմա չկան, բայց ես գիտեմ ինչ է քաղաքական ճնշումը, որովհետև օրինակ 2008 թվականի մարտի 3-ին, երբ որ ձեր հայրը նախագահ էր, պարոն Կարապետյանի հայրը ՀՀԿ խմբակցության ղեկավարն էր, եթե չեմ սխալվում, մարտի 3-ին մեր դուռը ծեծեցին ԱԱԾ աշխատակիցները եւ սկսեցին մեր տունը խուզարկել, հետո հորս հրավիրեցին ԱԱԾ, ուղղակի հրավիրեցին, ինքը գնաց եւ այլևս չեկավ 3 ամիս, որովհետեւ իրան ձերբակալեցին եւ կալանավորեցին եւ մեղադրանք առաջադրեցին պետական իշխանության բռնազավթման մեղադրանքով։ Իհարկե ինքը կատարելապես անմեղ էր, որովհետեւ այդպիսի փորձ ընդհանրապես տեղի չէր ունեցել, ինքն էլ առավել եւս ոչինչ, այսինքն ղեկավար կազմում չէր եղել այդ հանրավակների եւ ինքը 3 ամիս քաղբանտարկյալ էր, 2.5 կամ 3։ Եվ արդյունքում գործը փլվեց եւ կասեցվեց քրեական գործը, նա ազատ արձակվեց։ Ես գիտեմ, որ նա բռնաճնշում է։ Իսկ բարեկրթությունը նույնպես գիտեմ, որ նա բարեկրթությունն է, որ այդքանից հետո, այն որ ասում եք, չէ, բա մեր կանանավորված ընկերները, նրանց երեխաները, հայրերը, ես իմ 18-ամյակը դիմավորել եմ իմ հոր կանանավորված վիճակով։ Եվ բարեկրթությունն այն է, որ իմանալով որ ամենայն հավանականությամբ ձեր հոր ուղիղ հրահանգով է իմ հայրը ձերբակալվել եւ իմանալով որ պարոն Կարապետյանի հայրն էլ այդ ժամանակ իշխող ՀՀԿ խմբակցության ղեկավարն էր ես միևնույն է կարծում եմ որ ես պարտավոր եմ ձեզ հետ շփվել པարզ մարդկային պարկեշտության եւ բարեկրթության սահմաններում եւ իմ անհամաձայնությունը հայտնել նման ոճով շնորհակալություն արձագանք Տեսեք, եթե խոսում ենք 2008-ից կամ այլ թվականներից, կարող ենք նաև ավելի հետ գնալ 90-ականներից խոսել, երբ որ եթե չեմ սխալվում, ձեր հայրը նաև ազգային ժողովի փոխնախագահ ու տարբեր բաներ հիշել։ Իմ հայրն էլ վարչապետ էր։
Հիմա առանց մտնելու, իհարկե համաձայն չեմ այդ դիտարկման հետ, բայց առանց մտնելու այդ ամենի մեջ հիմա ինչ եք դուք ուզում ասել, եթե 2008-ին կամ 96-ին կամ 2001-ին կամ 2015-ին եղել են սխալ բաներ, ուրեմն հիմա արդյոք դրանով արդարացվում է այդ ամեն ինչը։ Այսինքն սա է ասածը ամեն անգամ խոսալ այն ժամանակ էս էր, այն ժամանակ այն էր, իհարկե չեմ մտնում մնացած հարցի մեջ իմ անհամաձայնությունը փաստերով նկարագրելու, որովհետև դրա ժամանակն էլ չկա, բայց իշքանով ասա անկեղծ։ Եվ եթե դուք մինչև այս ամեն ինչը հրապարակային հայտարարում եք, որ վենդետա լինելու է, ու հիմա ասում եք, որ նկատի ունեմ իրավական վենդետան իրավական չի լինում, իրավական լինում է արդարադատությունը։ Ու դուք այս ամենը հիմա ասում եք մի մարդու, ով ընդամենը 2 օր առաջ իմ հերթական դատավորությունն էր, որը շատ լավ գիտեք ինչի մասին է ու ինչի։ Պարոն Քոչարյան, վենդետան, իրավական վենդետան հենց կամարշուտ արդարադատությունը հենց ժողովրդի իրավական վենդետան է, որովհետև ժողովուրդը եւ իրենից ծնված դատական համակարգը պատժում է հանցագործներին։ Հաջորդը, ոչ ես ամենևին չեմ ասում, որ եթե նախկինում եղել են բռնաճնշումներ, հիմա պետք է բռնաճնշումներ լինեն։ Ես ասում եմ ուղիղ հակառակը։ Ես ասում եմ նախկինում եղել են բռնաճնշումներ, հիմա բռնաճնշումներ չկան։ Եվ չգիտեմ, ուղղակի նայեք, թե ինչեր կարող են ձեր խմբակցության անդամները խոսել եւ հարցնել ինձ, վարչապետին, մյուսին, ինչեր կարող են ասել եւ հարցնել մյուս խմբակցության անդամները եւ դուք կտեսնեք, որ Հայաստանը ժողովրդավարություն է, որտեղ գործում է օրենքը։ Մեզ մոտ ինչ որ ավանդույթ է ձևավորված, որ եթե մարդ քաղաքական գործիչ է, բայց գործում է հանցանք կամ կասկածվում է հանցանք գործելու մեջ, ուրեմն ավտոմատ դա քաղաքական գործ է, չէ, դա ավտոմատ քաղաքական գործ չի։ Ես ուղղակի չեմ ուզում անձնավորեմ, կարող ենք այս զրույցը հետագայում շարունակել։ Շնորհակալություն։ Պատգամավոր